Վճռական ճակատամարտ է հունիսի 7-ի խորհրդարանական ընտրություններն անվանում հակփոխ նախագահ Լևոն Զուրաբյանը։ Մենք գնում ենք կռվի, ճակատամարտի, մտնում ենք պայքարի մեջ։ Մենք ցույց ենք տալու մեր տեսլականը Հայաստանի եւ շատ վճռական ենք տրամադրված։ Հայ ազգային կոնգրեսի վարչապետի թեկնածուն ոգևորված է իրենց նախընտրական ցուցակով։ Հայաստանի առաջին նախագահի թիմի հնաբնակներն են ցուցակի թոփ տասնյակում։ Իրենց առաջ դրված համար մեկ խնդիրը Չարիքի իշխանության Նիկոլ Փաշինյանին հեռացնելն է, ասում է Զուրաբյանը։ Մի մարդ, որը արդեն սահմանությունը օրենքը դրել է տակը եւ հաստատում է անձն իշխանությունը, խաբում է ժողովրդին։ Ամեն ջանք պետք է գործադրվի, որ այս ճակատագրական պահին մեր ժողովուրդը կարողանա ազատվել այս ապաշնոր տգետ, ինչ ասեմ, վտանգավոր, բախտախնդիր կառավարումից։ Հայ ազգային կոնգրեսի արտահերթ համագումարում բացի կուսակցության նախընտրական ցուցակից ներկայացրել են նաև Հայաստանի առաջիկա 5 տարիների կառավարման ծրագիրը։ Պետք է ջարդել փաշինյանական մանիպուլյացիաների պատը, պնդում են կոնգրեսականները։ Բլեֆ է ըստ Արամ Մանուկյանի, Նիկոլ Փաշինյանի կաբինետի պնդումը, թե Հայաստանի էներգետիկ համակարգը դիվերսիֆիկացիայի են ենթարկելու։ Խնդիրը հետևյալն է՝ փակել հայկական ատոմակայանը, որին համաձայնվել է այսօրվա մեր իշխանությունները, ստեղծել ամերիկյան կամ այլ երկրների, որոնք ստեղծված չեն, չկան, գոյություն չունեն, մոդուլային ատոմականներ, արդյունքում մենք չենք ունենում ատոմային կայան, էլեկտրոկայան, Թուրքիան ստեղծում է իր ատոմային կայանը ռուսական տեխնոլոգիայով, ռուսական աջակցությամբ, բավականին հզոր, եւ մենք, որ հիմա արտահանող երկիր ենք, դառնալու ենք ներմուծող երկիր։ Հունիսի 7-ին հայ ժողովուրդը ոչ միայն նոր խորհրդարան է ընտրելու, այլև իր ընտրությամբ պետք է ապացուցի, որ տեր է անկախությանը, ինչպես 35 տարի առաջ։ Թե թողնելու ենք Նիկոլը մեզ ադրբեջանացնի, թե թողնելու ենք Հայաստանը դառնա վիլայետ Թուրքիայի կամ Ադրբեջանի։ Եվ ամենևին սա չափազանցություն չի։ Էդգար Ղուշչյան, Միլենա Պողոսյան եւ Էլեն Յահինյան, Հայլուր։